Այսօրվա վիդեոյի մեջ պատրաստելու եմ 4 հատ սիրուն ամանորյա ցերակգործ աշխատանքներ եւ հայտարարելու եմ մրցույթի հաղթողին անունը։ Եթե հետաքրքրված եք, դիտեք վիդեոն մինչև վերջ։ Բարև, ցերեդեմ Երգին, ես Անժելան, իսկ եթե դու նոր ես այս ալիքում, ես նկարում եմ DIY վիդեոներ, բազամարդակրվիր իմ ալիքին և սեղմ իր զանգակը, որպեսի պատչ տոլնես իմ հետակա վիդեոները։ Ովքեր գիտեն, ես կազմակերպել էի մրցույթ անցած վիդեոյում եւ այս վիդեոյին վերջում հայտարարելու եմ, թե ով է հաղթել մրցույթին եւ ստանալու է այս ցերկով նկարված բաժակը։ Դե ինչ, գնացինք։ Պատրաստում ենք ծույնե պատիլներ մակարոններով։ Տարբեր տեսակի մակարոններ բերում ենք և ստեղծում ենք ծույնե պատիլներ։ Ամեն մեկ կտորը կպցնում ենք իրար, վրան սոսին սկսում ենք, և տարածում ենք արծաթակույն փայլերը։ Այստեղ ուրիշ մոդելներ էլ սարքել եմ։ Կարող եք կախել բադին վրա կամ տնել սեղանին վրա և օգտագործել իբր մամակալ։ Պատրաստում ենք այս դոնաձարե շաքարամանը։ Պլաստիկ շիշը բաժանում ենք 3 մասերի։ Վերցնում ենք ներքևի մասը և կանաչ կտորը դնում ենք մեջը այսպես, եզրերը սոսնցում ենք այսպես և կտրում ենք ավելորդ մասերը։ Բերում ենք կանաչ ժապավեն, ծալում ենք այսպես ու վերևի մասերը սոսնցում ենք։ Մինչև որ ստանանք այսպիսի մի բան։ Սոսնցում ենք ներքևի հատվածում, վերևի մասը ճաբավենով փակում ենք։ Այս վերևի հատվածում էլի մի քանի շարք ճաբավեններ կպցրել ենք և հիմա բերում ենք կարմիր կտորմը, որպեսզի գլխարկ սարքենք։ Գլխարկին վրա կնտակը դնում ենք, սպիտակ մորդին պատատում ենք գլխարգին շուրջը։ Ոգր գդորմը ժաբավենից կպցնում ենք մի կողմից ներքևի հատվածի մեջ և մյուս կողմից կպցնում ենք վերևի հատվածին մեջ։ Դոնաձարը զարդարում ենք ուլունքներով և վերջավես մեջը լցնում ենք կոնֆետներ և ամանորին օրը հյուրասիրում ենք մեր հյուրերին։ Պատրաստում ենք մազի զարդարանք 2019 դարի թվով։
Մեզ պետք է գարմիր պայլուն գպնող դուղթ և մազի բանդ։ Գիսում ենք դուղթը երկու ավասար մասերի, բացում ենք և իրար գպցնում ենք։ Այստեղ ես նգարել եմ 2019 թվականը և հիմա դնում եմ կարմիր դուղթին վրա ու կտրում եմ։ Կպցնում եմ բանդին վրա և վերջ։ Ձևապոխում եմ այս բրդե հյուսված ժակետը կիսաշրջասկեստի։ Նախ թևերը գտրում եմ, վրան դնում եմ մի հատ հին կիսաշրջասկեստ, որպեսզի նույն չափսով գտրեմ։ Կարում եմ եզրերը և պատրաստ է։ Օգտագործում եմ էլի թևերը և սարկում եմ ծերնոցներ։ Ծերնոցը նկարել եմ տղթի վրա և դնում եմ թևին վրա ու կտրում եմ։ Կարում եմ եզրերը թեքում եմ և վերջ։ Այս վիդյոն, եթե այո, դրեք լայք և կոմենտներում կրեք, թե որ DIY-ը ավելի ձեզ դուր է եկել։ Իսկ հիմա հայտարարելու եմ հաղթողի անունը։ Մարիյան, Մարիյանը հաղթել է այս մրցույթին։ Շնորհավորում եմ ձեզ, Մարի ջան, դուք հաղթել եք։ Դե ինձ չմոռանաք բաժանորդակվել իմ ալիքին, գանտ բեք հաջորդ վիդյոյին։